Շնորհակալություն, նախ ինչ հարցուղելը ես կուզենայի որոշակի պարզաբանում տալ խնդրի վերաբերյալ։ Դեկտեմբերի 2-ին առաջին թերսմամբ ընդունված այս օրենքների նախագծերի փաթեթում կատարվել են էական փոփոխություններ եւ նախագծերից մեկը համալրվել է նոր հոդվածով։ Ուստի եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 68-րդ հոդվածի պահանջներին համաձայն մենք պարտավոր ենք կոնկրետ այդ հոդվածը կամ հոդվածները քննարկել առաջին թերսման ռեժիմով եւ այս դեպքում համապատասխան հանձնաժողովը եզրակացություն տալու խնդիր չունի։ Հարցը ընդգրկված է արտահերտ նստաշրջանի օրակարգ եւ այդ իսկ պատճառով մենք չենք կարողացել հարցը քննարկել մեր հանձնաժողովում եւ նաեւ եզրակացությունը դիրքորոշում ձևակերպել այս հարցի կապակցությամբ։ Հիմա ըստեյության լրացված որոշակի դրույթների կապակցությամբ կուզենայի լսել նաեւ ոստիկանության պետի տեղակալի պարզաբանումները առավել մանրամասն։ Հարցը վերաբերում է ոստիկանության թափուր պաշտոն զբաղեցնելու համար նոր ընդհացակարգերին։ Դուք արդեն իսկ նշեցիք կադրային առավել ճկուն քաղաքականություն վարելու տեսանկյունից առավել նպատակահարմար է նախ ոստիկանության թափուր պաշտոնում արտամրցութային կարգով համալրում իրականացնել, եթե այս ընդհացակարգով չի ստացվում, նոր մրցույթով մենք փորձենք համալրել համապատասխան պաշտոնները։ Իրավացի եք, որ քաղաքացիական ծառայության, քաղաքացիական հատուկ ծառայության մասին օրենքներում կատարվել են արդեն համանման փոփոխություններ եւ նման ընդհացակարգ է նախատեսված արտամրցույթ, հետո նոր մրցույթային կարգով համալրում։ Բայց կուզենայի, որպեսզի պարզաբանեիք, թե մինչ այս պահը գործող օրենքի հիման վրա մրցույթների անցկացումը ինչպիսի հիմնական խնդիրներ է առաջացրել, ինչպիսին է ընդհանրապես ոստիկանության համակարգում թափուր պաշտոնների համալրման պրակտիկան, ունենք արդյոք հոսունություն այսօր, նոր ընդհացակարգը ինչպիսի նոր առավելություններ կարող է տալ համակարգին, որպեսզի մենք կարողանանք իսկապես ոստիկանության համակարգը համալրել արդյունավետ կադրերով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ապետյան։ Դուք ճիշտ նկատեցիք, որ խոսքը գնում է քաղաքացիական ծառայության անցկման այդ անալոգիայով, ես դա նշեցի, բայց կուզենայի նաև նշել, որ մրցույթի միջոցով պաշտոնների նշանակման դրույթ նախատեսված չէ եւ ազգային անվտանգության ծառայությունում եւ փրկարար ծառայությունում եւ քրեադատավարական վարչությունում, ընդհանրապես պաշտպանության նախարարությունում կա նման դրույթ, այն էլ պրակտիկայում դա իրականացվում է դասախոսական կազմի նկատմամբ, սա պաշտոնների զբաղեցնողների նկատմամբ։ Սա առաջինը, երկրորդը ինչ վերաբերվում է մեր թե ինչ առավելություններ կտա, կարծում եմ դրանք ակնհայտ են, որովհետև այսօր մեր հոսունությունը մոտավորապես տարեկան կտրվածքով կազմում է 400-500 մարդ, եւ մենք դրանք համալրում ենք հիմնականում մեր կրթահամալերի սաներով, էլի տարեկան մոտ 120-170 ուսանողներ, մեր կուրսանտներ գալիս են ծառայության, ուստի մեզ անհրաժեշտ է անվերջ այսպես նոր արյուն ներարկել համակարգ։ Դրանից զատ նաև նշեմ, դուք հարց տվեցիք, թե ինչպես է մինչև հիմա կիրառվել, ասեմ, որ չի կիրառվել ընդհանրապես մրցութային կարգը, քանի որ չի ընդունվել համապատասխան ենթաօրենսդրական ակտ։ Երբ քննարկվում էր այս հարցը, մենք կառավարությունից հետ կանչեցինք մեր նախագիծը որոշման, իսկ իրավական ակտերի մասին օրենքի 68-րդ հոդվածի 4-րդ մասով ասում է, որ եթե չկա այդպիսի դրույթ, ապա նորմը լրիվ չի կարող իրականացվել, այսինքն անարդյունավետ են այսօր մրցույթային կարգով առաջինը քննարկել ծառայողի այս կամ այն պաշտոնին նշանակվելու խնդիրը, իսկ արտամրցույթայինը դա տալիս է այն մեզ այնպիսի հնարավորություններ մանևրելու, մասնավորապես մեր մարզերում ունենք բավականին խնդիրներ, այստեղ ավելի նպատակահարմար է, որ անմիջական այն պաշտոնատար անձը, ով իրավասու է նշանակման, ինքը ընտրի կադրերին, ինքը ամրացնի այդ կադրային իր քաղաքականությունը եւ հնարավորություն ունենա այսպես արագ կողմնորոշվել եւ նշանակել։ Թերևս այսքան։ Արձագանքի անհրաժեշտություն, պարոն Ապետյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Երազարյան, պարզաբանումների համար։ Իսկապես շատ կարևոր է, որպեսզի ոստիկանության համակարգում կադրային քաղաքականության հարցում նույնպես ապահովի թափանցիկություն։
Եվ վստահ եմ, որ առաջիկայում նույնպես այս ուղղությամբ հետևողական քայլեր կձեռնարկվեն, շատ կարևոր է նաև այստեղ միջազգային փորձի ուսումնասիրությունը։ Առաջավոր երկրներում, ժողովրդավարական հասարակությունում ոստիկանության համակարգերի համալրման արդյունավետ մեխանիզմների եւ ընթացակարգերի ներդրում։ Եվ ուզում եմ հույս հայտնել, որ նոր այս մեխանիզմը որևէ կերպ չի վնասի նաև կադրային արդյունավետ քաղաքականության իրականացման ոստիկանության համակարգում։ Շնորհակալություն։ Հավաստիացնում եմ, որ մեր կշարունակենք եւ միջազգային փորձի ուսումնասիրությունը, եւ վստահ եմ, որ ձեր բախտանքները եւ հորդորները նույնպես հաշվի կառնուի։